քաղաքական հիմնական խնդիր։ Նրանց շահերի ոչ բավարար ներկայացվածությունը Ղարաբաղյան հակամարտության բանակցային գործընթացում եւ վարչական կառույցներում իրավական հիմնական խնդիր։ Դա կարգավիճակի հետ կապված խնդիրներ են, որոնց շուրջ իհարկե շատ հաճախ լինում են տարակարծություններ, տարաձայնություններ, ինչը հարուցում է այս մարդկանց կյանքում լրացուցիչ խնդիրներ։ Եվ սոցիալ-տնտեսական հիմնական խնդիր, դա հիմնականում բնակարանային հարց է։